Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ռուսական ռազմական ինքնաթիռի խոցման փաստը դասական ձևակերպմամբ միջազգային սկանդալ կարելի է համարել իր բոլոր հավանական հետևանքներով։ Համենայն դեպս ռուս-թուրքական հարաբերություններում այսպիսի լարումը չի կարող անցնել շատ շուտ և հղի է բավականին լուրջ վտանգներով, իսկ մենք գտնվում ենք անմիջապես այդ վտանգի հարևանությամբ։ Այսօր մենք կլսենք Արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բերեք սկսենք վերջից, մինչև ուր կարող է գնալ Ռուսաստանը իր հակակայդերում։ Ես կարծում եմ Ռուսաստանը կձեռնարկի տնտեսական բնույթի, առևտրային բնույթի որոշակի հակակայլեր։ Առաջին քայլերն արել է, ի դեպ, արդեն։ Այո, այո։ Թռչնի մսի արգելքը, զբոսաշրջության հրահանգը։ Չեմ բացառում, որ ավելի շատ մեծ պրոյեկտներ, որ կան ռուս-թուրքական, նրանք ռուսական կողմը կկանգնեցնի։ Մասնավորապես արդեն դումայում հնչում է պահանջ կանգնեցնել ակույում կայացվող ատոմակայանը։ Թուրքական հոսքի մասին դեռևս վերջնական որոշումը ստեղության չի ընդունված, բայց դա նաև չի բացառվում։ Գազի մատակարարումը Թուրքիա, որը պետք է մենք հաշվի առնենք, որ Թուրքիան 60% իր գազը ստանում է Ռուսաստանից։ Գուցե եւ այդ տիպի քայլեր նաև կիրառվում։ Պետք է ասել, որ ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև անցյալ տարվա տվյալներով 31 միլիարդ էր։ Եվ դա մեծ թիվ է, եւ Թուրքիայի համար, եւ որոշչապով Ռուսաստանի։ Այնպես որ ես կարծում եմ, եթե այդ թիվը նվազի եւ կտրուկ նվազի, դա վնաս կհասցնի Թուրքիայի տնտեսությանը։ Այնուամենայնիվ, ով ում ավելի շատ կցավացնի, հարցը մնում է։ Վերջիվերջո չպետք է մոռանալ, որ մենք գործ ունենք Թուրքիան իրենց հերթին են։ Այո, այո, բայց չպետք է մոռանալ, որ վերջիվերջո Ռուսաստանը իր տնտեսական հզորությամբ, իր ներուժով տնտեսական շատ ավելի մեծ ուժ է ներկայացնում, քան թե Թուրքիան։ Պարոն Սաֆրասյան, ինչու գնաց Թուրքիան այդ քայլին, եթե դա համարենք գիտակցված եւ նախապատրաստված, որովհետեւ ամեն ինչ խոսում է այդ մասին, եւ տեսագրությունները, եւ զինվորների արկայությունը, եւ զինվորների պահվածքը այստեղ։ Մենք դրան դիտեբ առանձին կգանք։ Դա շատ կարեւոր հարց է եւ դժվար հարց է։ Կարող ենք մենք վերլուծելով իրադրությունը որոշակի եզրահանգումների գալ։ Առաջինը, որ ես ուզում եմ նշել, ինձ համար անձնապես Թուրքիայի այս քայլը սպասելի էր եւ տրամաբանորեն բխում էր այն քաղաքականությունից, որ անցեկացնում վերջին տարիներին Թուրքիան Սիրիայում տեղի ունեցող ճգնաժամի նկատմամբ։ Այսինքն խոսքը գնում է այն մասին, որ Թուրքիան դիմում է այնպիսի քայլերի, որոնք կարելի է բնութագրել որպես արկածախնդրություն։ Եվ այս դիվանագիտությունը ճակերտների մեջ հատուկ է Էրդողանին, եւ տրամաբանորեն հասավ այս կետին։ Ես չեմ բացառում, որ ավելի հեռուն կարող է գնալ նաեւ Թուրքիան։ Դա մեկ։ Երկրորդը պետք է ավելի հեռուն ինչ կարող գանալ։ Ես կարծում եմ, որ Թուրքիան կփորձի այս քայլը, այս միջադեպը օգտագործել իր դիրքերը մի կողմից ՆԱՏՕ-ի շրջանակներում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերություններն ուժեղացնելու համար, եւ մյուս կողմից կփորձի դրա միջոցով, այսինքն իր հարաբերությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ սերտացնելով, քաղաքականությունը ավելի, այսպես, խորը կոորդինացնելով, որոշակի հաջողություններ արցանագրի Սիրիայում։ Եվ չի կարելի բացառել, որ Թուրքիան համառորեն կշարունակի իրականացնել, ձգտել իրականացնել իր ծրագիրը, այսինքն ստեղծել թուրք-սիրիական սահմանի վրա, Սիրիայի տարածքի վրա ստեղծել ոչ թռիչքային գոտի եւ այսպես կոչված բուֆերային գոտի։ Ֆրանսիայի նախագահը արդեն առաջարկել է փակել թուրք-սիրիական սահմանը։ Այո, այո, սա ակնհայտ է բոլորի համար։ Ձեր ասածը հաստատում է նաև Գերմանիայի արտգործնախարարի առած հայտարարությունը, որ վտանգի տակ է սիրական խնդրի հանգուցալուծումը։ Այո, եւ եթե Թուրքիան շարունակի, այսինքն մենք տակը նպատակը փնտրենք թուրքական գործողությունների։ Դա նպատակներից մեկն է։
Եկ մյուս նպատակը ես կարծում եմ խաթարել Սիրիայի սիրական խնդրի հանգուցալուծումը։ Այո, այո, եւ դա ընդերված է պահը շատ ճիշտ իրենց տեսակետից, որտեվ կարծես թե սկսում էր փոխվել իրադրությունը կապված ռուս-ամերիկյան, ռուս-ֆրանսիական հարաբերությունների հետ Սիրիայի խնդրի շուրջ, եւ կարծես թե սկսում էր ձևավորվել Ռուսաստանի եւ Ֆրանսիայի միջև համագործակցություն իսլամական պետության դեմ ռազմական հարվածներ հասցնելու ուղղությամբ։ Առաջին դեպքերի հայտարարություններն այդ մասին վկայում են։ Հիմա շատ կարևոր է ինչպես կպահի ՆԱՏՕ-ն իրեն։ ՆԱՏՕ-ն արդեն ցույց տվեց, կարծեմ ՆԱՏՕ-ի անվտանգության խորհրդի փակնիստ է ընդառաջ։ ՆԱՏՕ-ն արդեն Թուրքիայի պահանջում ցույց տվեց, որ ինքը կանգնած է, այսպես ասած, Թուրքիայի կողքին, նույնիսկ հաշվի չառնելով օբյեկտիվ իրականությունը։ Սա սпасելի մտեցում էր ՆԱՏՕ-ի կողմից։ Եվ նաև Ամերիկայի միացյալ նահանգների նախագահի Բարակ Օբամայի հայտարարությունը, որ Թուրքիան իրավունք ունի խփել, խոցել այն ինքնաթիռները, որոնք անցնում են իր սահմանը, չնայած այդպես չի եղել։ Այնպես որ ես կարծում եմ, որ Թուրքիան սա սադրանքը կազմակերպեց, եւ դրանից կփորձվեն օգտվել այս սադրանքից ոչ միայն թուրքերը, այլ նաև արևմուտքը, առաջին հերթին Ամերիկայի միացյալ նահանգները։ Եթե դիտարկենք ընդհանուր համամոլորակային քաղաքականության տեսակետից այս իրադրությունը ռուս-թուրքական հարաբերությունների կտրուկ սերումը, դա կարծես թե բխում է նաև Ամերիկայի միացյալ նահանգների շահերից, որովհետև թուլացնում է Ռուսաստանի դիրքերը, օրինակ Ուկրաինայում անխուսափելիորեն Ռուսաստանը ստիպված կլինի հիմա ավելի խորը մխրճվել մերձավոր արևելքում։ Այնպես որ սա նաև կփորձեն օգտագործել, ես համոզված եմ, Ամերիկայի միացյալ նահանգները։ Պարոն Սաֆրասյան, նկատել եք, այս դեպքերը հաջորդեցին G20-ի համաժողովից հետո։ Եթե նկատել եք, այստեղ Ռուսաստանի Դաշնության նախագահի այդ հայտարարությունը բավականին խոցելի էր այն երկրների հասցեին, ովքեր մասնակցում են այդ համաժողովին, եւ ըստ Վլադիմիր Պուտինի նաեւ աջակցում իսլամական պետության, իսլամական պետությանը։ Միգուցե սա դրա պատասխանն էր։ Ես կարծում եմ, մասն էլ ասում է, թե այն նավթամշակման բազաները եւ այն բեռնատարները, որոնք նավթը են վերջին օրերին ուղիղ թիրախի տակ են ռուսական ներդերներին, սա նաեւ դրա պատասխանն է, իհարկե։ Դրանք բոլորը կան, այդ պատճառները կան, սրանք ես կասեի ավելի տակտիկական բնույթի են, այն ինչ որ մենք քննարկեցինք միջև այդ, դրանք ավելի այսպես գլոբալ բնույթի, ռազմավարական բնույթի խնդիրներ են։ Պարզ է, որ Թուրքիան լուծում է նաև ավելի այսպես մանր տակտիկական բնույթի խնդիրներ, մասնավորապես նավթի հոսքը իսլամական պետության կողմից, որ ստացվում է Սիրիայի տարածքում, դա տեղափոխվում է Թուրքիա, եւ այնտեղ էժան գներով վաճառվում է, եւ դա մեծ օգուտ է բերում, մեծ շահույթ է բերում ընդհանրապես Թուրքիային, եւ կան որոշ տվյալներ, որ նաեւ այն ընկերությունները թուրքական, որ զբաղվում են դրանով, կապված են Էրդողանի եւ նրա հարազատների հետ, եւ դրա վրա աչք են փակում այն երկրները, որոնք պայքարում են իսլամական պետության դեմ, կամ հայտարարել են նրանց դեմ։ Ցավոք սրտի, այո, սա ցավալի է, գիտեք ինչու, որտեվ տարբեր միջազգային ֆորումներում, այդ թվում նաեւ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների մասնակցությամբ, ես լսել եմ հետևյալ բացատրությունը, որ սահմանը շատ մեծ է, դրա համար Թուրքիան չի կարողանում փակել։ Մենք հասկանում ենք Թուրքիայի դժվարությունները, փորձում ենք օգնել, որ նա փակի սահմանը, բայց իրականում նավթը ասեղ չի, որ իրականում խոսքը գնում է մոտավորապես 95 կիլոմետր սահմանի մասին, որովհետև մեծ մասը Թուրքի սիրիական սահմանը գտնվում է քրդերի հսկողության տակ։ Այս 95-96 կիլոմետրներն են, որոնք հսկողության տակ են գտնվում մի կողմից Թուրքիայի, մյուս կողմից իսլամական պետության եւ իսլամական պետության աջակցող տարբեր տեսակի թուրքական խմբավորումների, որ գործում են Սիրիայի տարածքում, ներկայացնում են Սիրիայի թուրքական թուրքալեզու փոքրամասն։ Եթե ինչ գործոն կարող է համարվել այստեղ քրդականը։ Քրդական գործոնը անտարակույս գոյություն ունի, ինչպես ընդհանրապես մերձավոր արևելքում, այնպես էլ Սիրիայում։ Ես հիմա ակտիվացումը նկատի ունեմ, եթե այդպեսի հավանական։ Ես կարծում եմ, մենք ականատես կլինենք մի նոր գործընթացի։ Տեսնում ենք մենք, որ թուրքական օթուժը հարվածներ է հասցնում սիրիական քրդերի
ինչպես եւ Իրաքյան քրդերի դիրքերին, որոնց միացյալ նահանգները դաշնակից են բարում։ Այո, այո, հիմա երբ որ փոխվեց իրադրությունը եւ ռուսները հայտարարեցին, որ նրանք հսկողության տակ են վերցնում Սիրիայի ողջ օթային տարածքը, սա կնշանակի, որ ռիսկը, որ նոր բախում տեղի կունենա ռուսների եւ թուրքերի միջեւ, օրինակ թուրքական օդուժի, որը սովորաբար անցնում էր Սիրիայի սահմանը եւ հարվածներ հասցնում քրդերի դիրքերին, հիմա դա արդեն ավելի վտանգավոր կլինի, ռիսկը կմեծանա ուղակի բախման։ Ձեր կարծիքով թուրքական այս քայլը սադրանք պետք է որակել։ Ես այդպես եմ գտնում, այո, սա սադրանք է, որի նպատակները մենք դες այդ քննարկեցինք։ Եթե ինքնաթիռն ընկել է Սիրիայի տարածքում, ապա որն է դրամաբանություն այն հայտարարությունների, թուրքական իշխանությունների, որ մենք չենք իմացել, որ դա ռուսական ինքնաթիռ է եւ դե դրանք ես լուրջ չեմ համարում, որտեվ այնտեղ Su-24 ինքնաթիռ բացի ռուսներից դժվար թե որևիցե մեկ ունենա։ Ակնհայտ է, որ այդ ինքնաթիռը ռուսական է։ Եվ դա ուղղակի այսպես փոքր խորամանկություններ են, որ ես կարծում եմ ոչ մեկին մոլորության մեջ չեն մտցնի։ Տեսեք, դեպքը եղել է, ինչն է զարմանալի, դա նաև ռուս վերլուծաբանների ուշադրությունն է առաջին հերթին գրավել, որ անմիջապես դեպքից հետո թուրքական կողմը ոչ թե փորձում է կապ հաստատել Ռուսաստանի հետ եւ փորձել հասկանալ, այլ անմիջապես ՆԱՏՕ-ին է դիմում եւ պահանջում արտակարգ նիստ հրավիրել։ Այսինքն Թուրքիան փորձում է տեղի ունեցածը տեղափոխել ՆԱՏՕ-Ռուսաստան հարաբերությունների տիրույթը, դրանով իսկ ձերբազատվելով տեղի ունեցածը պատասխանատվություն։ Ես կարծում եմ, որ սա մաս է կազմում այն սադրանքի, որի մասին մենք դες այդ խոսում ենք։ Ըստ էության Թուրքիան ոչ թե փորձում է պատասխանատվությունից խուսափել, այլ փորձում է ՆԱՏՕ-ին եւ Ամերիկայի միացյալ նահանգներին ներգրավել ավելի խորը սիրիական ճգնաժամի մեջ, որպես իր դաշնակից, եւ դրանով իսկ սահմանափակել ռուսների գործողությունների շրջանակները Սիրիայում։ Սա էր նպատակը, նպատակներից մեկը այս սադրանքի։ Եվ հենց պատահական չի, որ միանգամից դիմեցին ՆԱՏՕ-ին։ Դուք վստահ եմ հետևել եք թուրք զինվորների պահվածքին, երբ այդ ամեն ինչը տեղի է ունենում եւ հստակ տեսանկարահանվել է, ընդ որում ձայնով, պատկերով ամեն ինչ պարզ կա։ Ուրիշ էլ ինչ ապացույց է պետք, որ Թուրքիան անտարբեր չի իսլամական պետության զինյալների։ Օ, գիտեք, այնքան շատ են ապացույցները այս տարիների ընթացքում, եւ այդ ապացույցները շատ լավ հայտնի են, ել չեմ ասում, հետախուզական շրջանակներին, տարբեր երկրների, այդ թվում նաեւ արևմտյան երկրների, բայց հայտնի է նաև մամուլում լայնորեն քննարկվում են այս բոլոր տեսակի այն միջոցները, որ օգտագործում է Թուրքիան օգնություն ցույց տալու համար իսլամական պետությանը։ Սա այնպիսի, ասես ասած, իրականություն է, որ այլևս հնարավոր չի սա կոչել Թուրքիայի կողմից։ Այսինքն Թուրքերը ակնհայտորեն արդեն հասկանում են, որ իրենց բնավել իրենց սրտով չի, երբ ռուսական ռմբակոծիչները նեղում են ահաբեկիչներին եւ թույլ տալիս, որ սիրական բանակը առաջ խաղացում այստեղ գրանցի։ Դա այո, այո, եւ այստեղ նաեւ մեկ հանգամանքի վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, որ Էրդողանի վերջին հայտարարություններից մեկում հնչեց հետեւյալը, որ մենք կպաշտպանենք մեր հայրենակիցներին Սիրիայում։ Այսինքն ոչ միայն խոսքը գնում է թուրքմենները ասում, թուրքմենական բնակավայրերը ասում։ Այո, թուրքեր են, դրան գիտեք, իրականում թուրքեր են, յուրուկներ են, քոչվոր ցեղեր են թուրքական, որոնք Օսմանյան կայսրության կողմից օգտագործվել են որպես ճնշման միջոց արաբական միջավայրի վրա հսկողություն։ Քեսաբի դեպքերում այո մասնակցեց նաև նրան ջոկատը։ Խոսքը հիմա գնում է նրա մասին, որ փորձ է արվում միավորել տարբեր ջոկատներ, որ գործում են այդ տարածքներում, որտեղ բնակեցված են թուրքերով, եւ միասնական մոտ 5000-անոցպես ջոկատ ստեղծել թուրքական հրամանատարների ղեկավարությամբ, ես համաձայն եմ, որը արդեն բավական իրական ուժ կլինի այստեղ։ Պարոն Սաֆրոսյան, այսօրվա դրությամբ, էմոցիաները մի կողմ դնելով, պատերազմի վտանգը առկա է Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Այսօրվա դրությամբ դեռ ոչ, բայց եթե հաշվի առնենք, որ իրադրությունը կարող է ել ավելի սրվել,
ապա պետք է նաև որպես հեռանկար դա հաշվից մենք չգցենք մի կողմ։ Իսկ արձագանքը մեր սահմանային իրադրությանը։ Այսինքն դուք ի նկատի ունեք։ Ես նկատի ունեմ Ադրբեջանի ոգևորվելը ինչ որ առումով։ Ես կարծում եմ ընդհակառակը Ադրբեջանը ավելի սպես իրեն զգաստ կպահի։ Եվ ես սպասում եմ, որ նրա ագրեսիվությունը, Ադրբեջանի ագրեսիվությունը սահմանների վրա Արցախի եւ Հայաստանի, որ դրսեւորվում է վերջին ժամանակ, կնվազի։ Որտեվ ես կարծում եմ, որ Ադրբեջանի ղեկավարությունը հասկանալով, որ Թուրքիան հիմա մխրճվել է մի այսպես շատ ծանր միջադեպի մեջ ճգնաժամի հետ կապված ռուսների հետ, այսպես ասած, իրենց ավելի քիչ կհովանավորի։ Եվ նրանք, ես կարծում եմ, ավելի զուսպ կեցված կընդունեն։ Ռուս-թուրքական կարծեմ 12 պատմություն է հիշում։ Պատերազմ։ Պատերազմի հիշում պատմությունը։ Այո, մոտավորապես 12-13։ Շատերը 13-րդի նախանշաններ են տեսնում այստեղ արդեն։ Գիտեք, եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ չէ, ես դա ինչու եմ հարցնում, որովհետև դա անմիջականորեն առնչվում է արդեն Կովկասին, Կովկասյան պայմանագրերին։ Այստեղ ինչը պետք է մեզանանք ստացնել։ Գիտեք, եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ չլիներ, դա ավելի իրական կլիներ, բայց քանի որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, որևիցե ռազմական բախում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև կնշանակի ես համոզված եմ 3-րդ համաշխարհային պատերազմ։ Եվ ոչ ոք դա չի։ Այսինքն բախում Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի միջեւ։ Այո։ Դա ռազմական ուղղակի բախումը դուք։ Այո, իհարկե։ Դա քիչ հավանական է։ Շատերը այդպես էլ գտնում են։ Հույս ունենանք, որ այդպես էլ քիչ հավանական կմնա։ Այնուամենայնիվ ռուսները դիվանագիտական դեմարշի չեն գնացել եւ դիվանագիտական հարաբերությունները պահպանվում են։ Եվ Լավրովի այցը կասեցվեց, թեև եւ դեսպանին հետ չեն կանչել նույնիսկ։ Դա ինչ է թույլ տալիս ենթադրել։ Դա թույլ է տալիս ենթադրել, որ ռուսները չեն ուզում սպես վերջնական փակեն դուրը Թուրքիայի հետ հարաբերություններում, ինչ որ հնարավորություն ուզում են թողնել հետագայում այս ճգնաժամից սպես դուրս գալու համար։ Ես կարծում եմ դա է նշանակում։ Պարոն Սավրոսյան, ինչը մեզ պետք է առաջնահերթորեն անանք ստացնի այստեղ։ Առաջին հերթին խնդիրները, որոնք կարող են վտանգ ներկայացնել մեր պետական անվտանգության համար, դա իհարկե տարածաշրջանում իրադրության կտրուկ սրումն է։ Պետք է մենք ուշի ուշով հետևենք իրադրությանը տարածաշրջանում եւ որպես պետություն պատրաստ լինենք տարբեր սրացումների։ Փառք Աստծո, դեռևս ինչպես մենք ձեզ հետ եկանք եզրակացության, դա դեռ հնարավորության շատ հեռավոր հնարավորություններ ունի։ Մյուս կողմից իհարկե կարևոր է մեզ համար հայ-թուրքական սահմանի անառիկ լինելը։ Տեսեք, ես չեմ բացառում, որ թուրքերը որոշակի սադրանքներ կարող են նաև սահմանի վրա իրականացնել։ Այդպեսի փորձ եղավ, հիշում եք թուրքական ուղաթիռների։ Այո, այո, եւ երեկել երկու աֆղանստանի քաղաքացի, որքան ես գիտեմ, անցել են սահմանը։ Սա թուրքական կողմից այսպես քայլեր են, որոնք փորձում են հասկանալ, որոնց միջոցով փորձում են նրանք հասկանալ, թե ինչ վիճակում է գտնվում սահմանը, ինչ պատրաստակամություն կա։ Այնպես որ այստեղ պետք է շատ հստակ եւ ձեր նկարագրած ինչ որ արումով զոնդաժ է, բայց ոչ ռուսների հետ հարաբերությունները փչացնելու, որովհետեւ ես պատրաստվում եի ասել, որ ռուսները երևի չեն մոռացել, որ Թուրքիայի ամենահարազատ բարեկամը մեր ուղիղ իմաստով հակառակորդն է։ Այո։ Հիմա գործը կհասնի նաեւ այստեղ, եթե ով ում այդպեսի սահման է դրվում։ Եթե մեկ էլ իսկապես սկսի արդեն ուղակի բախում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ, պետք է ընդհատել, որ Ադրբեջանը անմասն չի մնա որպես Թուրքիայի դաշնակից։ Լարվածության նվազում ակնկալել առաջիկա օրերին, թե սկանդալն այնպիսին է, որ դեռ պետք է սպասել։ Ես կարծում եմ, պետք է սպասել եւ հետեւել իրադրության զարգացմանը։ Դեռևս Ռուսաստանը վերջնական որոշումներ, թե ինչ պատժամիջոցներ է կիրառելու Թուրքիայի նկատմամբ, չի ընդունել։ Պետք է սպասել, տեսնել ինչ բնույթի կլինեն այդ պատժամիջոցները եւ ինչպես կարձագանքի Թուրքիան։ Դա մեկ։ Երկրորդը, պետք է, ես կարծում եմ, սպասել եւ տեսնել այս նոր ռազմական իրադրությունը, որ ստեղծվում է տարածաշրջանում ռուսական
SS 300 եւ 400 այդ հրթիռների տեղակայումը։ Ռուսաստանի կողմից հայտարարությունը, որ նրանք կխփեն բոլոր տեսակի վտանգ ներկայացնող նշանակետները, որ կհայտնվեն Սիրիայի երկնքում։ Պետք է տեսնել, թե որքանով դա կիրականացվի եւ ինչ արդյունք կունենա։ Այնպես որ ես կարծում եմ, մոտակա 1-2 շաբաթը շատ կարևոր կլինեն հասկանալու համար, թե իրադրությունը ինչ ուղղությամբ է զարգանում դեպի սրացում, թե հնարավորությունը դեռևս չի կորել եւ կգնա դեպի արդեն այս սրացման կամաց-կամաց թուլացում, բայց կամաց-կամաց։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Օրվա ամենատաք թեմայի շուրջ մեկնաբանությունները այսօր հարցազրույցի տաղավարում ներկայացրեց թուրքագետ Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրասյանը։ Հաջողություն։